Հովիկ Աղազարյանն էլ է Նիկոլ Փաշինյանի SMS-ով 3 տարով Մարգարյանին անձեռնմխելիություն զրկելուն Ես կողքով կասեմ այն ինչ որ միշտ եմ ասել Հովիկ Աղազարյանի ներկայիս վնգստոցի մասին։ Ինձ չի հետաքրքրում փող իշխանություն եւ աթոռ չկիսած Նիկոլի կողմից նախկինում օգտագործված եւ հիմա շպրտված մարդկանց շրջանակը։ Ինձ չի հետաքրքրում ինքը ոչ գաղափարական պայքար ունի Նիկոլի դեմ, ոչ գաղափարական պայքար ա ունեցել երբևէ հանուն Հայաստանի Հանրապետության։ Իսկ այն որ օրինակ Նիկոլը նախընտրել է Արգիշտի Քարամյանին կամ որևիցե այլ մեկին քան Հովիկ Աղազարյանին, թույլ տվեք այդ եռանկյունու մեջ ես չմտնեմ։ Այսինքն ամեն դեպքում ինքը երևի ԿՊ ֆրակցիայի որոշումի վրա էր տարածվել կամ տենց by default որոշել է որ ինքը ամեն դեպքում հույս ունի վերականգնել Նիկոլի բարեհաճությունը, փողին, իշխանությանը եւ աթոռին մոտ լինելու հնարավորությունը։ Արժեքներ չկան այդտեղ, թե չէ միգուցե։ Նիկոլիզմը արժեք չէ, արժեք չի, զիբլանոց է։ Մկրտչյան արդյոք ԿՊ-ն կարողանա հաղթանակել այս ուզարկություններից, ձերբակալություններից եւ հետապնդումներից։ Իրենք ամեն ինչ անում են, որ այդպես լինի, ոչ թե հաղթանակել, այլ զավթել։ Այն ինչպես 2018-ին դագաղներով են զավթել, 2021-ին Չագուջով են զավթել հանրապետական մակարդակով, հիմա նույնը անում են տեղական մակարդակով, ինչի առաջի քաղաքն է, կամ ինչի են եղել Գյումրիում արտահերտ ընտրություններ, որովհետև ահաբեկել են ընտրված մի ուժի ավականիներին, կալանավորել են շատերին, պարալիզացնելով քաղաքը, այդ մարդկանց այնքան, ես ուղղակի նույնիսկ չգիտեմ, թե այդ ինչ ճնշումներ են գործադրել, որ մարդիկ անգամ ովքեր 3 դեռ զբաղվում էին քաղաքականությամբ, այսօր ասում են մենք քաղաքանց հետ գործ ունենք, մեզ հարց չտաք, հեռախոսների չեմ պատասխան, դուք պատկերացնում եք այդ մարդկանց բարեհոգեբանական վիճակը, ել չեմ ասում ֆիզիկական անվտանգության խնդիրը։ Հələ դեռ այս իշխանազավթման ավարտից հետո պետք է հասկանալ, թե այդտեղ ինչ հանցակազմեր կան, այդտեղ ինչ հանցագործությունների միջոցով այդ մարդկանց լրացրեցին։